Ես ուզում եմ նաև իմ փորձը կիսել նախորդ թող շաբաթների, որովհետև այդ թեման էլ կա եւ քննարկվել է, օրինակ զբոսաշրջության ոլորտում մայիսին շատ տեսանելի եւ էական աճ ունենք եւ այդ աճի ֆիզիկական արտահայտությունը ինքս եւ իմ ընտանիքը զգացել է, օրինակ պատկերացրեք, որ Գորիսում հյուրանոց գտնելը բավականին խնդրահարույց է եւ այն պայմաններում, երբ Գորիսը ոնց որ թե իր հյուրանոցային տնտեսությամբ Հայաստանում բավական առաջատար դիրքեր ունի, ոնց որ թե Երևանից, Գյումրիից հետո ոնց որ կարծես լավ, եթե ոչ երրորդը, գոնե 4-5-րդ հյուրանոցային տնտեսությունը ունի, ինչը շատ լավ է, բայց ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել նաև, որ սա նաև արդյունք է նրա, որ մենք Գորիսում զբոսաշրջային ենթակառուցվածքների ծրագրով շատ մեծ ներդրում արեցինք եւ ես վերջին իմ այցը Գորիս ցույց տվեց, որ քաղաքի կենտրոնը առնվազն ըստ էության հասել այն տեսքի, որ շատ մեծ տպավորություն կարող է թողել զբոսաշրջիկների վրա եւ իհարկե մասնավոր հատվածի մեր գործընկերներն էլ արձագանքել են, Գորիսում արդեն բավական լավ հյուրանոցներ կան, ես ձեզ ասեմ, որ այսպիսի մի առանձնահատկության մասին էլ ասեմ, ես 2018 թվականից եւ դրանից առաջ չեմ հիշում, բազմիցս եղել եմ Մեղրիում եւ առավել ես վարչապետի կարգավիճակում ոչ մի անգամ չէի գիշերել Մեղրիում մի պարզ պատճառով, որ այնտեղ հյուրանոց չկար, որը պատվիրակությանը հնարավոր լիներ պատվիրակության կազմով մնալ եւ այս տարի առաջին անգամը, երբ որ ես Մեղրիում գիշերել եմ, որովհետեւ արդեն այնտեղ նորաբաց հյուրանոց կա եւ սրանք կարծում եմ ազդակներ են, որ մենք պետքա ճիշտ ներկայացնենք եւ կարծում եմ կարևոր ազդակներ են եւ բոլոր այդ մարդկանց աշխատանքի շնորհիվ է նաեւ որ այս տնտեսական ակտիվության ցուցանիշները արձանագրվում են, իհարկե նաեւ կառավարության եւ ուզում եմ մեր տնտեսության ոլորտում մեր աշխատող բոլոր մեր հայրենակիցներին, ովքեր աշխատում են, արդյունք են ստեղծում եւ վճարում են օրենքով սահմանված հարկերը, բոլորին շնորհակալություն հայտնել եւ կառավարության գործադիր իշխանության մեր գործընկերներին էլ շնորհակալություն հայտնել, հույս ունենալով, որ այս տեմպը, տնտեսության այս տեմպը կարողանանք պահպանել։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։